Երևանում գործող Արաքսնդի ցանցերից մեկում որպես առաքիչ աշխատող Արտականանյանն անակնկալի է եկել, երբ տեղեկացել է, որ իրեն աշխատանքից ազատում են այն էլ դիամաշորտության մեղադրանքով։ Նույն կերպ գործազուրկ են դարձել իր ևս 4 գործընկերները։ Ասել են, որ մեր հետ այլևս չեն համագործակցում։ Այդ խոսակցությունից հետո ոչ մի չի հետևել։ Մեզ ոչ տվել են ծանուցագիր, որ մեր աշխատանքի արդյունքում իրանց դրամական վնասը հասցվել։ Նու այդ իրանց կորցրած գումարների համար չեն դիմել ոստիկանություն։ Այսինքն խզվել է զուտ բանավոր, չենք համագործակցում։ Իմ աշխատավարձը իրանք պարտկեն մի շաբաթվա աշխատավարձ, բացի այն պարտադիր վճարումներից, արձակուրդային եւ այլ վճարումներ, որ կատարվում է։ Արտակը վստահ է, իր աշխատանքային իրավունքները խախտված են եւ հարցը միայն աշխատանքից անհարկի ազատմամբ չի սահմանափակվում, մինչ այդ էլ բազմաթիվ խախտումներ են եղել։ Տուգանել են, ինչ որ տենց շկալա կար, ոնց որ տուգանքների առաջի անգամ 1000 դրամ, երկրորդ անգամ իր ըստ իրանց ասելու ամբողջ գումարը, օրվա աշխատածը տա ամբողջ գումարը չափով տուգանում էին։ Չի համաձայնեցված եղել աշխատանքային պայմանագրում կոնկրետ այդ մանրուքները։ Հավելյալ ժամերի աշխատացումն ուղղակի, քանի որ առաքիչ աշխատանքը ինչա, որ եթե ավել մնաս, կարող է ավել աշխատես, մնում էին։ Ավելավճար, որպես այդպեսին չկա։ Արտակն արդեն դիմել է առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմին իր իրավունքների վերականգնման համար։ Նյադիմումի հիման վրա վարչական վարույթ է հարուցվել։ Այս տարվա հուլիսից առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմինը նոր լիազորություններ է ստացել աշխատողների իրավունքների պաշտպանության բնագավառում։ Մինչ այժմ տեսչական մարմինը վերահսկողություններ իրականացնում աշխատողների առողջության պահպանման եւ անվտանգության պայմանների ապահովման վրա։ Այսուհետ կառավարության որոշմամբ ստացված նոր լիազորություններով տեսչական մարմինը վերահսկողություն կիրականացնի նաեւ աշխատանքային պայմանագրերի կնքման կարգի պահպանման անօրինական աշխատանքի դեպքերի հայտնաբերման, աշխատաժամանակի եւ հանգստի ժամանակի տևողությունների պահպանման եւ աշխատանքային իրավունքներին առնչվող մի շարք նորմատիվ ակտերի պահպանման վերաբերյալ։ Նոր լիազորությունների արդյունավետ իրականացումն ապահովելու նպատակով տեսչական մարմնի հաստիկների թիվն ավելացել է 60-ով։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն կստանան արտադատական կարգով լուծելու աշխատանքային իրավունքներին առնչվող խնդիրները։ Աշխատանքի ոլորտում առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմինը վերահսկողությունը իրականացնում երկու եղանակով՝ դիմում ների հիման վրա եւ սեփական նախաձեռնությամբ։ Հարուցվում են վարչական վարույթներ, որոնց հիման վրա էլ տվյալ գործատունային մոտ զնություններ են իրականացվում։ Վարչական վարույթի ընթացքում հայտնաբերվում են խախտումներ, այսինքն արձանագրվում են խախտումներ, տեսչական մարմինը իրավասու է կարգադրագիր ներկայացնել տվյալ գործատուին, որ եւ սահմանված ժամկետում, որպեսզի գործատուն վերականգնի խախտված իրավունքները։ Տեսչական մարմնի գործատուին տրված կարգադրությունը չկատարելու դեպքում, սահմանված ժամկետում չկատարելու դեպքում, տեսչական մարմինը իրավասու է տուգանքներ կիրառելու եւ ըստ էության այդ պրոցեսը այնքան է տևում, մինչեւ գործատուն մեր կողմից տրված կարգադրությունը չկատարի։ Տեսչական մարմինը բացի վարչական վարույթների հարուցումից նաև հանքարդյունաբերության և մշակող ընկերություններում ստուգումներ է իրականացնում։ Կոնկրետ 2021 թվականի տարեկան ծրագրում ընդգրկված են 48 տնտեսվարող սուբյեկտներ, որոնցից 32-ում արդեն իսկ իրականացվել են ստուգումներ։ Դրա հիմնական նպատակը նաև, որպեսզի տնտեսվարող սուբյեկտները աշխատողների համար առողջ եւ անվտանգ պայմաններ ստեղծեն աշխատանքի համար։ Որքանով է արդյունավետ աշխատանքային իրավունքների պահպանման ոլորտում Հայաստանի մոտեցումը, արդյոք այն ներառում է տարբեր երկրներում առկա լավագույն փորձը եւ ինչ բացեր են մնացել այս ոլորտում։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը ուսումնասիրություն է կատարում աշխատանքային իրավունքների պաշտպանության նկատմամբ վերահսկողություն իրականացնող մարմինների վերաբերյալ, ներկայացնելով աշխատանքի միջազգային կազմակերպության ստանդարտներն ու չափանիշները եւ տարբեր երկրների՝ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Լեհաստանի, Հունաստանի, Չինաստանի եւ Գերմանիայի փորձը։ Աշխատանքի միջազգային կազմակերպությունը, որն աշխատանքային հարաբերությունների կարգավորման հարցերով զբաղվող ու մասնագիտացված հաստատություն է մակում, ընդունել է աշխատանքի տեսչության մի շարք չափանիշներ։ Դրանք հիմնականում տեղ են գտել կոնվենցիաներում եւ հանձնարարականներում։ Չնայած չափանիշներն ու առաջարկվող գործիքակազմը նույնն են, այնուամենայնիվ երկրների մոտեցումները տարբեր են, կախված երկրի առանձնահատկություններից ու ոլորտում առկա խնդիրներից։ Ըստ ուսումնասիրության, մի շարք երկրներում աշխատանքային իրավունքի պաշտպանության ոլորտում մեծ դերակատարում ունեն արհմիությունները, որոնք նաեւ լուրջ գործոն են հանդիսանում քաղաքականության մեջ։ Այդ
երկրներից են Գերմանիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Լեհաստանը։ Մասնավորապես Գերմանիայում եւ Լեհաստանում արհեստակցական միությունները միշտ խաղացել են ակտիվ դեր եւ անգամ հանդիսացել հեղափոխությունների նախաձեռնողներ։ Գերմանիան նաեւ առանձնանում է աշխատանքային իրավունքի պաշտպանության ոլորտում ապահովագրական ընկերությունների ներգրավմամբ։ Այստեղ գործում են դժբախտ պատահարների ապահովագրական գործակալություններ, որոնք անկախ են եւ նրանց գործունեությունը հսկվում է պետության կողմից։ Նրանք պատասխանատու են դժբախտ պատահարների եւ մասնագիտական հիվանդությունների կանխարգելման համար եւ իրավունք ունեն ընդունել կանոնակարգեր, որոնց գործատուները պետք է հետևեն։ Գործատուները նաեւ ըստ օրենքի պետք է միանան այս գործակալություններին եւ վճարեն անդամավճարներ։ Եվրոպական երկրներում գործատուներին համապատասխան վարքագիծ պարտաժող գործոններից է սանկցիաների կիրառումը։ Ուսումնասիրության համահեղինակ փորձագետ Խաչիկ Հայությունյանն ասում է, Հայաստանում այլ երկրների համեմատ սանկցիաների չափը շատ փոքր է։ Նրա խոսքով վարչական իրավախախտումների օրենսգրքով նախատեսված 14 սանկցիաներն իրենց չափով եւ տեսակով ունակ չեն ըստ էության ապահովելու այդ հիմնական խնդրի իրագործումը։ Օրինակի համար Հունաստանում, հա, այս ոլորտում սանկցիաները կարող են հասնում են մինչեւ 50,000 եվրո։ Հայաստանի դեպքում այսքան բնականաբար չի հասնում, հա, ես անգամ չեմ կարող հիմա հիշել, թե որքան է սանկցիաները, բայց մինչեւ 100-150,000 չկան հիշում, հա, մոտավորապես, մաքսիմումն եմ դա ասում, մեծ մասն դա 30-ից 50-60 միջակայքում էր։ Բնականաբար սա չի կարող ունենալ այն պրևենտիվ էֆեկտը, որը կարող է ունենալ նույն Հունաստանի դեպքում, հա, որտեղ 50,000 եվրոն ինքը մեծ թիվ է անգամ եվրոպական բիզնեսմենի համար, անգամ եվրոպական գործատուի համար։ Ըստ փորձագետի հաջորդ կարևոր քայլն արհեստակցական միությունների ստեղծումն է, ինչը աշխարհի շատ երկրներում մեծ դերակատարում ունի աշխատանքային իրավունքի պաշտպանության ոլորտում։ Չունենք ուժեղ արդյունավետ արհեստակցական միություն։ Աշխատանքային իրավունքների առանց լուրջ արհեստակցական միությունների գոյության դրանց պաշտպանությունը ծայրահեղ բարդ է, հա։ Միգուցե հնարավոր է, բայց ավելի արդյունավետ է լինում փորձ տալ, երբ որ կան ուժեղ արհեստակցական միություններ, նույն Լեհաստանում կան ուժեղ արհեստակցական միություններ, կային այնպիսի արհեստակցական միություններ, որ անգամ հեղափոխությունը են տեղարացին, հա, ավելի ճիշտ անկախական շարժում, Solidarność-ը Ֆրանսիայում ինչ դերակատարություն ունեն արհեստակցական միությունները, քաղաքականություն վրա են ազդեցություն ունենում, նույն Գերմանիայում, պատմականանում, մինչև այժմ հսկայական ազդեցությունն են Միացյալ Նահանգներում։ Ինչ վերաբերում է աշխատողների անվտանգության ապահովմանը, փորձագետը բերում է Լեհաստանի օրինակը, որտեղ ազգային աշխատանքային տեսչությունը իրականացնում է ոչ թե պատժիչ, այլ կանխարգելիչ քաղաքականություն։ Ենթադրենք հանքարդյունաբերական կազմակերպությունը, հա, բացվում նոր, այդ միջև բացվելը լիցենզիա ստանալու այդ փուլումը ներգրավում, հա, կառույցը դեռ չգործող, դեռ նոր պետքա ձևավորվի, բայց արդեն այդ փուլում ինքը ներգրավում, ասում է, եղբայր, այդ տեխնիկական վթարներ որ չլինի, ակո աշխատողները չենթարկվեն ինչ-որ դժբախտ պատահարներով, այլ դու SSSS բաները պտանես, նախապես տալիս են։ Պաշտպանիչ քաղաքականությունը կանխարգելիչ քաղաքականությամբ փոխանցելու անհրաժեշտության մասին է նշում նաև ուսումնասիրության համահեղինակ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետ Հայկ Մարտիրոսյանը։ Նրա խոսքով սակայն խնդիրը ոչ թե առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմնի հետ է կապված, այլ համակարգային է եւ պետք է դիտարկել ընդհանուրի մեջ։ Երբ որ գնաց տեսչությունը նման իր գործառույթներն իրականացնես, ասենք տեսա, որ նա անվտանգության պայմանները բավարարված չեն, ամբողջ հարցը այն է, որ դերևս այդ անվտանգության նորմերի հստակեցման խնդիրը մենք ունենք, վերջնականացված չեն այդ անվտանգության նորմերը, օրինակ հանքարդյունաբերության բնագավառում կամ չգիտեմ քիմիական արդյունաբերության ոլորտում այդ ստանդարտները որոնք են, մենք ոնց առաջնորդվենք Եվրամիության ստանդարտներով, որի տեխնոլոգիաները դերևս չունենք, թե խորհրդային ժամանակվա ստանդարտներով, որոնք արդեն անցել են առավելապես տուգանային պատճառտեսակների գերակշռում ունեն, քան նախազգուշացում եւ այլն։ Մեկ այլ խնդիրը պետական մի քանի մարմիններում գործառույթների կրկնությունը եւ հարկային ծառայությունները եւ աշխատանքի տեսչությունը ունեն գործառույթի կրկնություն, չգրանցված աշխատողներ բացահայտել են կապված եւ սա գիտեք չակերտավոր նույնիսկ չէ, անհարմարություն է ստեղծում տնտեսվարող սուբյեկտի համար, անընդհատ այցելությունները եւ այլն, սրանք որոշակի ռիսկայնություն են ձևավորում տնտեսվարողների մոտ։ Ես չեմ ասում, թե պետքա առաջնային չգնահատել աշխատանքի հետ կապված աշխատողի իրավունքների վերաբերյալ,
բայց սա պետք է լինի չափազանց բալանսավորված։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ուսումնասիրությունն արդեն ավարտական փուլում է։ Մասնագետներն աշխատում են եզրակացությունների ու առաջարկությունների վրա։ Առաջիկայում կդիմեն կառավարությանը ներկայացնելով համապատասխան առաջարկներ ոլորտի հետագա բարեփոխումներին նպաստելու նպատակով։